Ժողովուրդ ջան, մենք այստեղ ինչու ենք եկել? Հանդիպման։ Եկել ենք հանդիպման, չէ՞։ Այո։ Ուրեմն այդ հանդիպումը մենք չենք խնդրում, էլ մենք պահանջում ենք, որ տեղի ունենար։ Ուրեմն տեղեկություններ ենք ստանում տարբեր աղբյուրներից, որ մարդիկ ինչ-որ բաներ են մտածում, ճղաձգումներ են հայտնում, փոխարեն դուրս գալու հանդիպելու, ուզում են խուսափել այդ հանդիպումից տարբեր միջոցներով։ Բարով Ազարյան, մի փորձեք ոչ մի բան։ Դեռ չեմ ասում, անլով չեմ դիմում։ Քանի որ այս կարգավիճակում են գտնվում, ասում եմ, պարոն Ազարյան, որևէ բան մի փորձեք։ Այդ կողքի մարդկանց էլ մի լսեք, դրանք լավ մարդիկ չեն։ Հանկեղծ լավ մարդիկ չեն։ Խանգարում են ձեզ։ Ահագին խանգարում են, ուզում են բան անեն, տենց ներշնչեն, ոգեշնչեն, հայերեն ասած թուխտան, ոգիտան, անամգիստ մի եղեք, մի բան ունեք անելու, դուրս կարելու, հանդիպելու, ասելիքները ասելու, լսելիքները լսելու և մեկնելու, եթե պտի մեկնեք, այլապես մենք ինչ անենք, սպասում ենք ձեզ։ Սպասելու ենք, ինչքան պետք է։ Սպասելու ենք այնքան, որքան սպասելու ենք։ 15 րոպեից նա պետք է ազգային ժողովը։ Ազգային ժողովը որտեղ է։ Տեսար չգիտեք։ Բավարարյան 19-ը։ Դու դուք չգիտեք անգամ։ Բայց ասացի։ 20-ն ասեց։ Ես ասեցի նախագահական հետ։ Ինչ կա ազգային ժողովում անել։ Բյուջեի։ Ադե լավը կազատվի էլ, ինչ հաշվետվություն։ Ստեղ մեղափոխվեն իստ այստեղ։ Թող էստեղ մի անգամից հրապարակից հաշվետվություն ներկայացնել, ինչ խնդիր կա։ Մեկը ով է հաշվետվություն, սա բոլորը խապեություն է թղթերը։ Իրենց կառավարության թուղթը, ծրագիրը չեք տեսել։ Ինչի վերաբերյալ պետք է հաշվետվություն, չկատարածների, խոստացածների և չարածների, ոչ թե չարած, հակառակն առածների։ Հաշվետվություն տան, թե երեք ինչպես են վեհապարի մուտքը փակել, հաշվետվություն տան, թե Աշոտ Սիմոնյանին ինչպես են ծեծել, չեն ծեծել, ներողություն չեն կարող ծեծել, խոշտանգել 30-40 հոգով, հաշվետվություն տան, թե Կարեն Գևորգյանի ոտքը ինչպես են ջարդել, Արսեն Գրիգորյանին ինչպես են սալ ջարդարել, ներողություն, ասել եմ ջարդել եմ ոտքը։ Հիմա ազգային ժողովում է փող նախարարը, Արփինեն։ Խյո՞ թե խյո՞։ Արփինես Արփինեն։ Խյո՞ թե խյո՞։ Խյո՞, փող նախարարը։ Իստված փող նախարարը կա։ Հետեր կա։ Փող նախարարը։ Արմեն Բարիոն, մի հատ հող անձնի։ Ես շենքերից մեկը դես որն է հարմար։ Արմենին հիշում եք, այն որ ասում են ես հոպարին էլ այդ անձը կրծեք։ Ոայ Արմեն, ինչքան եմ սիրել այդ տեսանյութը, բայց չես շարունակում շարքը, ուրիշ տեղեր չկա, չէ՞, որտեղ նայեք, կարավոս։
Sağ olun ki. Ağabeyi tam gıga edelim. Ուրեմն փող նախարարն է գնացել։ Ինչու է գնացել բա։ Ինձ հավանաբար չի կարողացել գնալ։ Արցանագրենք որ չի կարողացել գնալ։ Լա չէ, հա 20 րոպե կա։ 20 րոպե կա, 12 րոպե ասում։ Ինչին 12 րոպե։ Որ ինքը պետք է։ Բայց դու որոշել ես որ 12 րոպե է։ Երկուսին պետք է այդպես լինի։ Հայ աղջիկ ջան, 53 տարի ապրել եմ, մնացել է 12 րոպե։ Վերջի խոսքերն ասեմ։ Հրաժեշտ եմ։ Խորհրդարանից լրագրողներն ասում են, որ չի էլ գալու փող նախարարն եկել։ Այո։ Բրավո Իրան։ Նախատեսված էր օպտի գնալու։ Այո, բայց դու գնա։ Սարդարապատի քես առնամ։ Այո։ Մելանի Ջոլին Կանադայի արտգործ նախարարին երեկվա ոստիկանության մասին մեր կանադահայերը նամակ են ուղարկել։ Մեր դիվանագետներին եմ խնդրում, որոնք զբաղվում են իրենք դեսպանատներին դիմել են։ Գիտեմ նաև պատգամավորը 3 ԵՄ-ի պատգամավորն է, 7 պատգամավոր արդեն։ Բայց մեր խնդիրը ժողովը ասում ձեզ իմանաք։ Բարձրանա ուղղակի քաղաքը Ժողովուրդ ջան, այդ դրսի մեր աշխարհի լավ ճանաչումը, միջոցները, դեսպանատները, ներկայացուցիչները, բոլորը լավ, իրանց հետ խնդիր չկա։ Ձեզ մի անգամ պատմել եմ, երևի նորից կպատմեմ։ Մի րոպե, հա։ Վարգյանը, ուրեմն 2021 թվականին, ներեգություն, 2023 թվականին սեպտեմբերի 21-ին ես հանդիպել եմ Կանադայի խորհրդարանում բոլոր խմբակցությունների ներկայացուցիչներին, արտգործնախարարը տեղում չէր, երկրում չէր ավելի ճիշտ, եւ հանդիպել եմ, չեմ ասում, բայց ամենաբարձրերից մեկին, արտգործնախարարը, չեմ ասի, որտեղ էլ էս կգնա, դիմում կան, բան կան, մարդը